Առանց որևէ դատավորի անուն հնչեցնելու, նախագծում հստակ նշված է, թե այն ում կարող է վերաբերել և ում չի կարող վերաբերել, և ըստ այդմ նաև Վենետիկի հանձնաժողովի եզրակացության արդյունքում այն վերաբերում է սահմանական դատանի գործող 3 դատավորներին. Ինչ վերաբերում է Ալվինա Գյուլումյանի մեկնաբանություններին, ես կարծում եմ, այդ բոլոր մեկնաբանություններին շատ ավելի հստակ պատասխաններ կտան իհարկե իրավաբանները, բայց նաև իր նշած մեկնաբանությունների դաշտում հարց է առաջանում, թե եթե դա այդպես է, չնայած նախագիծը այլ կարգավորում է նախատեսում, ապա ինչպես է ստացվում, որ Տիկին Գյուլումյանը եվրոպական դատարանում դատավոր աշխատելուց հետո դատական կարգի միջոցով նաև պահանջել է հավելավճար, եթե իր ասածը համապատասխանում, այսինքն հավելավճար սահմանական դատարանից։ Եվ ևս մի հարց, դուք ինչպես եք ընդհանրում Ռուսավոր Հայաստանի այսօրվա հայտարարությունը, այն մասով, որ այս փուլում իրենք չեն դիմելու սահմանադրական դատարան, այսինքն չեն միանալու ԲՀԿ-ին, Ռոբերտ Քոչարյանի գործի դիմումի քննությունից հետո կդիմեն։ Դուք սա համարում եք, որ նրանք այնպիսի քայլ կատարեցին, որոնք չեն հաջողացի իշխանությանը։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը հստակ արեց իր շեշտադրումները, և թե երբ ու ինչ հարցի կապակցությամբ է դիմելու սահմանադրական դատարան, շեշտադրելով, որ իրենք հարցի կարգավորումը տեսնում են բացառապես իրավական դաշտում, ինչը նաև ինքայլը խմբակցությունը բոլոր հարցերի կարգավորումը իհարկե տեսնում է իրավական և օրենքի դաշտում բացառապես։ Համաձայն չեմ Լուսավոր Հայաստան, և այդ առումով ես կարաչարկեմ, որ մենք քաղաքական հարթակից բոլոր քննարկումները տեղափոխենք իրավական հարթակ և թողնենք միայն և բացառապես իրավաբանների պարզաբանմանը։ Միայն մի դիտարկման կանդրադառնամ Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից առ այն, որ իմ քայլը խմբակցությունը զրկել է նախագահին լիազորություններից, մենք չենք կարող խոսել որևէ լիազորությունների զրկել կամ չզրկելու մասին, եթե արձանագրվում է, որ իրականում ըստ իրավաբանների տված մեկնաբանությունների այդ լիազորությունը նախագահը չունի, այսինքն եթե չկա լիազորություն, չկա նաև զրկելու մասին խոսք, և դրա հետ կապված նաև մեկնաբանություններ հնչեցրել է նաև ազգային ժողովի նախագահը։ Շնորհակալություն։ Տիկին Փարքունց, ինչքան էլ որ նշենք, որ դրսից մեր գործերին չպետք է խառնվեն կամ այդքան էլ էթիկապես ճիշտ չէ, ամեն դեպքում ինչ եք կարծում, գործընկերները դրսից ինչպես կվերաբերեն հանգամանքին, երբ սահմանադրական դատարանի մասին հարցը խորհրդանը քննարկեց բացառապես մեծամասնության միջոցով, երբ ընդդիմադիր ձեր գործընկերները չէին մասնակցում։ Խոսքը միջազգային գործընկերների մասին է, ճիշտ է։ Այո, եւ նաեւ դրա անհատական կարծիքն է։ Եթե խոսում ենք միջազգային գործընկերների կարծիքի մասին, օրինակ դեմս Վենետիկի հանձնաժողովի եզրակացության, ապա ես կարծում եմ ամեն ինչ ավելի քան հստակ է այդ եզրակացության առումով, ընդգծում եմ նորից, որ եզրակացության առանցքային և կոնցեպտուալ հատվածի հետ մենք տարաձայնություններ չունենք Վենետիկի հանձնաժողովի հետ, իսկ մնացյալ դետալների առումով մենք ընտրել ենք այն ճանապարհը, որը կարծում ենք այս լարված իրավիճակը կարող է թուլացնել և հանգուցալուծման հասցնել։ Եվ ներեցեք, վերջացնեմ պատասխանը, և նաև հիշեցնում եմ, որ Վենետիկի հանձնաժողովի կարծիքը խորհրդատվական է և այն որևէ կերպ արտադիր բնույթ չի կրում։ Ինչ վերաբերում է մեծամասնության կողմից քվեարկությանը, ապա նախ ընդդիմության իրավունքն է մասնակցել կամ չմասնակցել, և այստեղ որևէ կերպ քաղաքական մեծամասնությունը որոշում չի կայացնում, և մյուս կողմից ազգային ժողովի կանոնակարգ օրենքով սահմանադրությամբ հստակ սահմանվում է, թե ինչպես է ազգային ժողովի որոշումներն ընդունվում, և այն, որ քաղաքական մեծամասնությունը այս պահին սահմանադրական մեծամասնություն է ազգային ժողովում, դա որևէ կերպ չի արգելում որևէ գործողություն իրականացնել և ըստ մեր խղճի և հավատամքի քվեարկություններ անցկացնել։ Իսկ ինչ վերաբերում ընդդիմության, ես արդեն պատասխանեցի։ Ազգային ժողովի նախագահը երբես գործադրելու և դատավորների թեկնածուներ արդեն իսկ ունեք, որովհետև մամուլում տեղեկատվություն կար, որ այս առումով կարծես թե պատրաստ չեք իրավիճակին, հա, այսինքն կառավարությունը պատրաստ չէ իրավիճակին գործադրել։ Շնորհակալություն հարցի համար, ինչպես գիտեք, նախագահի կողմից ստորագրության հրապարակման պահից հետո 24 ժամ անց
ազգային ժողովի նախագահը արդեն կարող է հրապարակել նաև ազգային ժողովի կողմից պատգամավորների քվեարկության արդյունքներում։ Եվ դրանից հետո դարձյալ 24 ժամ անց քվեարկությունը կմտնի ուժի մեջ։ Ինչ վերաբերում է թեկնածուներին, սահմանական դատարանի դատավորների թեկնածուներին, ապա, ինչպես գիտեք, ներկայացնում են դրանք նախագահի կողմից պետք է ներկայացվի թեկնածությունը, կառավարության կողմից և դատավորների ընդհանուր ժողովի կողմից։ Եվ երբ իրենք կներկայացնեն, այդ ժամանակ էլ կքննարկենք, դա իմքայլը խմբակցության դաշտում դիրույթում չէ։ Չէ, թեմայի մեջ ընկել մագնումս, ինչ է փոխվելու Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքում, երբ սահմանադրական դատարանի դատավորները փոխարինվեն և կամ նորերը, որովհետև արտակարգ ռեժիմի պայմաններում այս հարցորակարգ դերեր քննարկել, քվեարկել, ինչ է տալու, հատկապես հաշվի առնեք հանգամանքը, երբ քաղաքացիները հիմնականում առաջին Ատյանի դատարանի հետ են առաջանում։ Մենք արդեն հայտարարել ենք, որ կորոնավիրուսով պայմանավորված համավարակի պայմաններում հաղթահարելով և պայքարելով համավարակի դեմ, մենք չենք կասեցնելու և չենք դադարեցնելու մեր օրակարգում գտնվող հարցերը, որի մեջ մտնում էր իհարկե նաև դատաիրավական բարեփոխումների օրակարգը։ Եվ սահմանադրական դատարանի հետ կապված հարցը հանրաքվեով իհարկե պայմանավորված, քանի որ հանրաքվեն չէր կարող լինել, մենք դարձյալ հանրային կերպով հայտարարեցինք, որ շարունակելու ենք գտնել ուղիներ և գտել ենք այս ուղին։ Ինչ կփոխի քաղաքացու կյանքում։ Նախ ուզում եմ ասել, որ քաղաքացին 2015 թվականին, երբ կայացրել էր որոշումը ընտրությունների արդյունքում ունենալ նոր սահմանադրություն, այդ սահմանադրությամբ պետք է ապահովի, և դա մեր պարտականությունն է, ապահովել, որպեսզի այն համապատասխանի բոլոր սահմանական ինստիտուտների համար, այդ թվում և սահմանական դատարանի, և այս քայլը առաջին հերթին միտված է հենց դրան։ Քաղաքացու կյանքում մենք անձամբ իմ համոզմունքն է, որ սահմանադրական դատարանը որպես դատական իշխանության կարևորագույն և բարձրագույն կենտրոններից մեկը, հա, շատ մեծ ազդեցություն ունի նաև առնվազն մթնոլորտի առումով ընդհանուր դատական համակարգի համար։ Ներողություն, ձեր ասածը վերաբերում է կոնկրետ 300.1 հոդվածի քննությանը, կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի գործով նաև նկատի ունեք դիմումի։ Բացարձակ ես դրա մասին չեմ խոսում, ես առիթ ունեցել եմ, հա, հիմա կասեմ ինչ նկատի ունեմ, ես առիթ ունեցել եմ խոսելու այն մասին, որ որևէ կերպ մեր գործողությունները և թե հանրաքվեն և թե սահմանական դատարանի հետ կապված այս նախագիծը կապ չունի գործող քրեական գործերի հետ և ոչ էլ իրավական որևէ պրոցեսների միջամտության միտում ունի։ Մենք սրա մասին խոսել ենք մոտավորապես 2 տարի և շարունակել ենք դա անել։ Իսկ դատական համակարգում, այո, դատական համակարգի ամենակարևոր ճյուղերից մեկը սահմանական դատարանը, և դա չի կարող ազդեցություն չունենալ ընդհանուր դատական համակարգի և միջավայրի վրա։ Դե, իհարկե ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ, ես կարծում եմ, որ եթե կան գործող օրենքներ և սահմանադրություն և այդ սահմանադրությունը հաստատվել է 2015 թվականի հանրաքվեի արդյունքում, ապա մեր բոլորի պարտքն է անել առավելագույնը, որպեսզի այն համապատասխանի նաև գործող իրականության, ինչը և մենք հիմա անում ենք։ Իսկ եթե կան առանձին իրավաբաններ, որոնք գտնում են, որ ես իհարկե հասկանում եմ, որ իրավաբանությունը մեկնաբանությունների արվեստ է հիմնականում, բայց եթե առանձին իրավաբաններ գտնում են, որ բացառապես ամեն ինչ պետք է պտտվի միայն կոնկրետ այդ խումբ իրավաբանների մեկնաբանությունների շուրջ, այլ իրավաբաններ ունեն այլ կարծիք այդ առնչությամբ։ Հնչում են նաև տեսակետ։ Ներեցեք, այստեղ հարց կար, հետո։ Հա, ներեցեք։ Մասնավորապես արտախորհրդանական ուժերից նաև խորհրդանական։ Հնչում են տեսակետներ, որ այստեղ նաև կան հատկանիշներ, առավելի հատկանիշներ սահմանադրական կարգի տապալման։ Հետագայում պատրաստ կլինի, այսպես հա, քաղաքական իշխանությունը կրել, եթե լինեն այդպիսի հատկանիշներ, թե իրավական և թե քաղաքական պատասխանատվություն։ Այսինքն գիտակցում եք, ինչ հետևանքներ կարող են։ Ես նորից պետք է կրկնեմ այն թեզը, որ սահմանադրական կարգի տապալման մասին խոսք լինել չի կարող,
Եվ որևէ կերպ իմ քայլը խմբակցությունը մասնակից չի կարող լինել նման պրոցեսի։ Իմ քայլը խմբակցության պատգամավորները իրականացնում են ժողովրդի քվեով տրված իրենց պարտականությունները, մասնավորապես 2015 թվականի սահմանադրությանը համապատասխանեցնել սահմանական դատարանի ներկայիս մոդելը, որը այս պահին չի համապատասխանում, եւ անում են դա օրենքին համապատասխան։ Այս պայմաններին առնչվող ես նորից պետք է շեշտադրեմ, որ համավարակով պայմանավորված մենք որևէ կերպ չենք կասեցնում մեր անելիքները եւ շարունակում ենք աշխատել։ Գույքահարկին առնչվող բոլոր հարցերը ես կարծում եմ արժե ուղղել մեր տնտեսագիտական բլոգին, բայց ուզում եմ հիշեցնել, որ ինչ տեսքով էլ որ այն ընդունվի, դեռ չի ընդունվել օրենքը եւ քննարկումներն են դեռ տեղի ունենում, ինչպես էլ որ այն ընդունվի, այն անմիջապես չի ընդունվում եւ դա նախատեսված է որոշակի փուլ հետո գործելու որոշակի ժամանակ անց։ Համբարձությունում կորոնավիրուսով վարակված պատգամավորներ կան, ինչպես տեղեկացան, ի փոքր տեղեկություններ հա այս առումով, եւ հնարավոր է արդյոք խորհրդարանի աշխատանքների ձևի մեջ ինչ-որ փոփոխություն տեղի ունենա։ Հաստատված դեպքեր կան, անձանց անունները չեմ հնչեցնի ձեր թույլտվությամբ։ Ինչ վերաբերում է խորհրդարանի աշխատանքներին, ապա անում ենք առավելագույնը, որպեսզի որևէ կերպ այն չխոչընդոտվի։ Որտեղ գիտենք նրանք մասնակցել են, հա, վերջին նիստերին, քրեարկությանը, ինչ աշխատանքներ են տարվում այս մասով։ Տեսեք, կա այս պահին իմ ունեցած տվյալներով կա մեկ հաստատված դեպք, մյուսները դեռ չեն հաստատվել, չգիտեմ կհաստատեն թե չէ, բայց հիպոթետիկ եթե ընդունենք, որ այդպես կլինի, որևէ կերպ այս պահին չի խանգարի խորհրդարանի աշխատանքներին, եւ մենք կանենք առավելագույնը, որպեսզի չխանգարի, բայց նույն կերպ մենք հիմա չենք, եւ իրենց հետ որևէ մեկի մոտ սիմպտոմներ չեն եղել, դեպ ասեմ։ Իսկ դուք թեստեր հանձնում եք ամբողջությամբ։ Ոչ, թեստեր հանձնում են միայն այն դեպքում, այն անձին, ով մոտ որ հնարավոր է, այսպես ախտանշանի նշաններ կան, կամ ովքեր հնարավոր կոնտակտավոր են, որը դեռ փաստորեն դուք բոլորը դեռ այսպես ասած հնարավոր կոնտակտավոր եք, հաստատ մի արաստեի հարցը, որը մեկին որը բան չասելով, բայց հաստատված պատգամավորներից մեկը ով նշել է, չեմ ուզում անունը հնչեցնել, ով նշել է, որ իր մոտ հանրային կերպով հայտարարել է, որ իր մոտ հաստատվել է եւ վարակագիրը, դուք նույնպես իրենց հետ շփվել եք եւ հիմա ինձ հետ ինձ հարցազրույց եք վերցնում, եթե այդ տրամվանցում շարունակենք, այսինքն մենք բոլորս պետք է անենք առավելագույնը, որ զգուշ լինենք թե մեր նկատմամբ, թե մեր մտերիմների եւ այն մարդկանց, ում հետ շփվում ենք, բայց մի անուն ժամանակ կատարենք մեր աշխատանքը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Կիաջան, հայտարարեցի ուրախ դրականներ հայտնաբերել։ Գնա նախագահությունը շփվել է եւ հարաբերությանը եւ անձնի նախագահությունը դուք տեստավորվել եք։ Դուք եք չէ՞ շփվել պան Ֆիաջանի հետ։ Հիմա դե ես կարծում եմ, որ նաև դա արդեն բժիշկների հետ խորհրդակցության արդյունքում, նաև անհատական որոշման արդյունքում է կայացում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։